Երվանդ Քոչարի ծննդյան 122-ամյակի կապակցությամբ գործում է Քոչարյան գծի մոգական փոխհատումները, կոնցեպտուալ ցուցադրությունը։ Ինչ ոչ ստանդարտ նախաձեռնություններ եւ նախագծեր է իրականացնում Երվանդ Քոչարի թանգարանը։ Ինչ ճակատագրի են արժանացել վարպետի արտերկրում մնացած գործերը։ Արտֆոկուսում է Քոչարի թորնուհին, Երվանդ Քոչարի թանգարանի տնօրեն Կարինե Քոչարը։ Տեղեկություններ են ներկայացվել քոարվեստը դպրոցում կրթական մշակութային ծրագրի մասին։ Սուրճ Թումանյանի տանը։ Հովանես Թումանյանի թանգարանում անցկացվում է Սուրճ Սեր թանգարան ծրագիրը։ Խաչատուր Աբովյանի թանգարանը հայտարարել է ամառային դպրոցի մեկնարկի մասին։ Երվանդ Քոչարի թանգարանում բացվել է Քոչարական գծի մոգական փոխհատումները խորագրով կոնցեպտուալ ցուցադրությունը, որը կգործի մինչև հուլիսի 18-ը։ Ներկայացված են Քոչարի Փարիզյան շրջանի գրաֆիկ ստեղծագործությունները, որոնք ստեղծվել են ձեռքի ազատ, սահուն, անընդհատ շարժումով, առանց նախնական ուրվանկարի սեղման տեխնիկայով։ Այս ստեղծագործություններն առանձնահատուկ տեղ են զբաղեցնում վարպետի Փարիզյան շրջանի աշխատանքներում։ Ցուցադրությունում կարելի է տեսնել նաև քոչարական մոտիվներով իրականացված յուրօրինակ լուսային ինստալյացիաները, որոնք նոր տեխնոլոգիաների կիրառմամբ առավել ակնառու են ներկայացնում արվեստագետի մտահղացումները։ Եթե չեք հասցրել դիտել ցուցահանդեսը, դիտեք մեր պատրաստած տեսանյութը։ Գուցե այն դիտելուց հետո ցուցահանդեսը նայելու ցանկություն առաջանա։ Ժամանակակից երաչափ համակարգչային ծրագրի նախատիպը։ Քոչարի այս ստեղծագործությունները գտնվում են նկարիչ քանդակագործի թանգարանում։ Մեր երկիրը, նրա թանգարանը Քոչարին աշխարհին վերադարձնելու խնդիր ունեն։ Հենց այս ասելիքով է մեր զրույցը Տիգրան Ջրբաշյանի հետ։ Նրան առավելապես գիտեն որպես տնտեսագետ վերլուծաբանի։ Նրա բարեկամությունը Քոչարի ընտանիքի եւ թանգարանի հետ սերունդների պատմություն ունի։ Ինքը առաջարկեց առաջինը աշխարհում այդ շարժումը, որը վերածեց 2D նկարները 3D տարբերակին, որոնք շարժվում են եւ այդ շարժման մեջ իրանք ստեղծում են իլյուզիա որոշակի իրատ հետ կապված, իրանք հանդիսանում են համաշխարային ահռելի մի մեծ ուղղության հիմքում եղած աշխատանքներ։ Իրանց արժեքը շատ ավելի մեծ է, քան թե ընդհանրապես մեր մենք պատկերացնում ենք, որտեվ իրականում այսօրվա օրը, եթե լսել եք, հա, այն տարբեր տիպի 3D էֆեկտները, 3D լուծումները, 3D անիմացիան եւ այլն, իրանք աղբյուր են առնում այստեղից։ Տիգրան Ջրբաշյանի ձեռքին ամերիկացի ուսումնասիրողների հետազոտողների մի աշխատություն է, ուր կա մի փաստաթղթի լուսանկար։ Այդ փաստաթղթի վրա Քոչարի ստորագրությունն է։ Փարիզյան մի կոնֆերանսում Քոչարը ելույթ է ունեցել տարածական նկարչություն թեմայով։ Նույն թվականին ստորագրել է դիմանսիոնիզմի մանիֆեստը, այն ստորագրել են նաև Պիկասոն, Արպը, Կալդերը, Միրոն, Դելոնեն, Դյուշանը, Կանդինսկին, Պիկաբյան եւ այլք։ Քոչարի գործերը ցուցադրվել են համաշխարային հռչակ վայելող այս նկարիչների գործերի կողքին։ Քոչարը հանդիսանում է դիմենսիոնիզմի հիմնադիր, ինքը այն մի քանիսի մեջ է մտնում, որոնք ստորագրեցին դիմենսիոնիստների մանիֆեստը։ Եվ Քոչարի բախտը բերեց կամ չբերեց, դժվար է գնահատել, բայց Քոչարը արձագանքելով Հայաստանի երիտասարդ հանրապետության կոչին, Փարիզից տեղափոխվեց Հայաստան։ Վստահեցնում եմ ձեզ, եթե Քոչարը մնար Փարիզում, մենք իր անունը կդասեինք այդպիսի հանճարների շարքում, ինչպիսին են Պիկասոն, Մոդիլյանին կամ Դալին։ Արարատ Աղասյանը Գիտությունների ազգային ակադեմիայի արվեստի ինստիտուտի տնօրենն է, ձեռքին իր աշխատությունն է Երվանդ Քոչարի տարածության մեջ։ Գրքում ներկայացվում են հայ խոշորագույն արվեստագետի կյանքն ու գործը։ Երվանդ Քոչարը ծնվել է 1899-ի հունիսի 27-ին Թիֆլիսում, հոր կողմը Ղարաբաղցիներ էին, մայրը Կախեթից էր։
Հեղինակն անդրադառնում է Քոչարի ստեղծագործական ուղուն Փարիզյան տարիներին, իսկ սովետահայ շրջանը վերնագրել է Երևան Փարքի փշացած ճանապարհը։ Փարիզյան շրջանում նա շատ արագորեն կարողացավ յուրացնել ժամանակակից արվեստի տենդենսները, որոնք տիրում էին Եվրոպայում, կարողացավ դրանք անկալել եւ ոչ միայն պարզապես ընդօրինակել դառնալ այս կամ այն նկարչի արվեստագետի նմանակը, այլ կարողացավ պահպանել նաեւ սեփական դեմքը, իր ուրույն ստեղծագործական ոճը, մտածելակերպը եւ այդ ուղությունների շրջանակներում, իսկ որոնք էին այդ ուղությունները, ֆուտուրիզմի հետ կապ ունեցել է Երևանդ Քոչարը, ունեցել է ինչ-որ չափով սյուրռեալիզմի հետ, կուբիզմի հետ, այն ժամանակ իշխող գեղարվեստական ուղությունների հետ, նաև կինետիկ, այսպես կոչված արվեստի, այսինքն շարժական արվեստի։ Արարատ Աղասյանը հրատարակել է Քոչարի մասին պատմող եռալեզու մենագրություն՝ հայերեն, ռուսերեն, ֆրանսերեն։ Արվեստաբանը Քոչարի ստեղծագործությունները դիտել է մյուս մեծերի, օրինակ Պիկասոյի գործերի հետ, որովհետև արվեստաբանության մեջ ամենաարդյունավետ ուսումնասիրության մեթոդներից մեկը համարում է համեմատական քննությունը։ Ունիվերսալ արվեստագետներից է, որը չի սահմանափակվել տվյալ դեպքում ու կերպարվեստի մի որևէ տեսակով, ասենք, գեղանկարչությամբ կամ գրաֆիկայով կամ քանդակով։ Նա հավասարապես այդ երեք ոլորտներում կերպարվեստի, ես գտնում եմ, որ հավասարապես լուրջ ներդրում է ունեցել, ու գեղանկարչության մասին ասեցի, նա ունի նաև այդպես երկչափ ավանդական նկարներ եւս շատ հետաքրքիր, շատ ինքնատիպ գրաֆիկական արվեստը նրա չափազանց հետաքրքիր է, այստեղ ես ուզում եմ հատկապես շեշտել նրա որպես գրքային գրաֆիկ ներդրումը, մեծ խոշոր ներդրումը եւ գլուխ գործոց այստեղ բոլորը դա ընդունում են վիճարկման ենթարկա չէ 1080-ի դավթի 39 թվականին այդ ռուսաստանյան ռուսերեն հրատարակության իլյուստրացիաներն են։ Հարություն Եկմալյանը Ֆրանսիայում է բնակվում, նրա 30 մոնումենտալ քանդակները տեղադրված են աշխարհի տարբեր երկրներում, հիմնականում Ֆրանսիայում։ Հայաստանում նրա գործերից չկան, 25 տարի է Ֆրանսիայում է գործունեություն ծավալում։ Նա նաև Ֆրանսիայի քանդակագործների և կերպարվեստի գործիչների արհեստակցական միության գլխավոր քարտուղարն է։ Հարություն Եկմալյանը նշում է, որ Քոչարը մեծ ավանդ ունի ֆրանսիական կերպարվեստի մեջ, հատկապես 20-30-ականների ավանգարդի։ Ցուցադրվել, աշխատել, մասնակցել է այդ ավանգարդիստական գաղափարների հղկմանը և մանիֆեստները ստորագրել և իր հետքն է թողել այն ժամանակվա համար ժամանակակից արվեստի մեջ։ Եղել է բավականին հայտնի ներկայացուցիչներից մեկը, անուն է եղել, միջև 38 թիվը Հայաստան տեղափոխվելը միջև, և ցուցադրվել, ստեղծագործել այնպիսի դեմքերի և հանրահայտ նկարիչների հետ, ինչպիսին են Պրակը, Պիկասոն, Միրոն և այլն։ Ցավոք այսօր, թե Ֆրանսիայում, թե Հայաստանում շատերը բացարձակապես անտեսում են Քոչարի թե դերը, թե ներդրումը այդ տարիների կերպարվեստի մեջ։ Ահա և թանգարանի նոր նախաձեռնությունը, որ մեծ արձագանք է գտել։ Քոչարի ծննդյան 122-ամյակի կապակցությամբ գործում է Քոչարյան գծի մոգական փոխհատումները կոնցեպտուալ ցուցադրությունը։ Ցուցադրությունը նվիրված է Քոչարի Փարիզյան շրջանի ստեղծագործություններին, որոնք ստեղծված են ձեռքի ազատ, սահուն, անընդհատ շարժումով, առանց նախնական ուրվանկարի, սեղմման տեխնիկայով։ Այս ստեղծագործություններն առանձնահատուկ տեղ են զբաղեցնում Փարիզյան տարիների գրաֆիկական աշխատանքներում։ Այս ամենը համադրել է Աշոտ Մարաբյանը, նա մասնագիտությամբ թատերագետ է ու գործող դերասան։ Քանի որ ցուցադրությունը ավելի պերֆորմատիվ է, ինքը կոնցեպտուալ արվեստի, հա, ճյուղ է, ինձ բավականին հետաքրքրում է այդ համադրությունը կոնցեպտուալ արվեստի մեջ ներառել այն բոլոր ճյուղերը, այն օբյեկտները, էմոցիաները, վիճակ, ատմոսֆերան, սյուժեն նույնիսկ։ Հաշվի առնելով այցելությունների արձագանքը, թանգարանը որոշել է երկարացնել ցուցադրության օրերը։ Ցուցադրությունը հնարավոր է տեսնել մինչև հուլիսի 15-ը, երեկոյան 18-ից 20-ը նախապես գրանցվելու դեպքում։ Աննա Թամրազյան, Հարություն Տոլանյան, Արտֆոկուս։
Այսօր Արտֆոկուսում է Երվանդ Քոչարի թորնուհին, ճարտարապետ, Քոչարի թանգարանի տնօրեն Կարինե Քոչարը։ Բարի երեկոտիկին Քոչար, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Բարև ձեզ, հաճելի է։ Տիկին Քոչար, ձեր տատիկի Մանիկ Մկրտչյանի ջանքերով 1984 թվականին հիմնադրվեց Քոչարի թանգարանը։ Այնուհետև երկար տարիներ թանգարանը ղեկավարել է ձեր մայրը, Լալա Քոչարը, այսօր դուք եք շարունակում ընտանեկան ավանդույթը։ Այս տարիների ընթացքում արդյոք փոխվել է հասարակության ընկալումը, մոտեցումը Քոչարի արվեստին, ինչ միտումներ եք նկատում։ Գիտեք, իսկապես ուրեմն թանգարանը բացվեց 1984 թվականի հունիսի 22-ին Մայստրոյի արվեստանոցի տեղում, որը երկար ժամանակ եղել էր նրա համար, ծառայել էր ոչ միայն որպես արվեստանոց, այլև եղել էր բնակվելու միակ վայրը։ Եվ այդ թանգարանի հիմնադրման գործում իհարկե ահռելի է եղել հիմնադիր տնօրենի Մանիկ Մկրտչյանի դերը, քանի որ թանգարանը բացվեց միմիայն նրա անսպառ երանդի ու մեծ ջանքերի շնորհիվ։ Եվ ասեմ, որ մոտ 6600 միավոր, դա ընտանիքի նվիրատվությունն է եղել թանգարանի ստեղծման համար, այսինքն գեղանկար, գրաֆիկ ստեղծագործություններ, կանդակ աշխատանքներ, շատ յուրահատուկ եւ հազվագյուտ փաստաթղթեր, Քոչարի արխիվ, անձնական գրադարանը, այլ կենցաղային իրեր, դրանք բոլոր եղել են նվիրատվություն, ընտանիքի կողմից նվիրատվություն։ Հետագայում իհարկե իմ մոր Լալա Քոչարի շնորհիվ շարունակվեց թանգարանի գործունեությունը եւ այս տարիներին հրատարակվեցին շատ հետաքրքիր գրքեր, ասենք ես եւ դուք Քոչարի ժամանակակիցների հուշերում եղան ցուցադրություններ նշանակալի, տեղադրվեցին քաղաքում քանդակներ, ասենք Մելանխոլիայի քանդակը նփակի առաջ արչեվ կամ Բիբլիական Դավիթը ազգային ժողովի բակում, նաև Մատենադարանի նորակառուց մասնաշենքում տեղադրվեց Սերեբունի Երևան տարածանկարի 1.5 անգամ մեծացված տարբերակը, եւ իհարկե այս բոլոր միջոցառումները, այս բոլոր իրադարձությունները չէին կարող չնպաստել Քոչարի անվան հրահրչակմանը, եւ այսօր ինչ ունենք, այդ երկու կանանց մեծ ուրեմն ջանքերի շնորհիվ է տեղի ունեցել։ Այսօր արդեն շատ արդյական է դարձել Քոչարին համաշխարհային հանրությանը ներկայացնելու խնդիրը, աշխարհին ճանաչելի դարձնելու խնդիրը, եւ մեր այսօրվա ողջ գործունեությունը հիմնականում ուղղվում է այդ ուղղությամբ։ Իսկ հանրության ընկալումները ինչ որ կերպ փոխվել են։ Ընկալումները իրականում շատ դանդաղ են փոխվում, քանի որ ինչպես գիտենք, շատ մեր հայրենակիցներ հեռանում են եւ միշտ անընդհատ կրթելու կարիք կա այս հանրությանը։ Իրենք հիմնականում ճանաչում են Քոչարին ցավոք որպես միայն Սասունցի Դավթի հեղինակ, և իրականում մեծ հայտնագործություն է իրենց համար, մեծ հայտնություն է լինում, երբ այցելելով թանգարան հանկարծ բացահայտում են նորարարի, գեղանկարչի կամ գրաֆիկայի վարպետի, գյուտարարի, այսինքն շատ մեծ բացահայտում է լինում, և մենք միշտ սիրում ենք մեր այցելուների մեջ տեսնել այդ կայծը, որ բռնկվում է, երբ նրանք իսկապես բացահայտում են իրենց համար մի նոր անուն։ Ինչ կրթական ծրագրեր եք իրականացնում, որպեսզի ներգրավեք նոր այցելու թե երիտասարդներին, թե տուրիստներին գուցե։ Ինչու ոչ, գիտեք, կարծում եմ, որ այս տեղեկատվական տեխնոլոգիաների դարում անպայման այդ ազդեցությունները արվեստի ոլորտում եւս տեղի ունեցան, եւ այդ թերապևտական զարգացումները ոչ մի ձեւով չեն կարող չանդրադառնալ թանգարանային ցուցադրությունների ձևաչափերի վրա, եւ մեր այսօրվա երիտասարդությունը, ովքեր ծնվել են սմարթֆոնների դարաշրջանում, նրանք լովին այլ տեսողական մտածողություն ունեն, նրանց համար միջավայրի ընկալման այլ կողմնորոշիչներ կան, եւ իրենք կարիք ունեն բոլորովին նոր մշակութային իրականության։ Թանգարանի կողմից իրականացվում են բազմաթիվ կրթական ծրագրեր, դրանք մոտ 12-ն են, եթե ոչ ավել, բայց դրանց մեջ կարող եմ նշել երկուսը առանձնացնել, որոնք այդ նորարարական տեխնոլոգիաներով են իրականացված, եւ կարծում ենք, որ շատ համահունչ են այսօրվա երիտասարդության պահանջմունքներին, եւ իզորու են քիչ թե շատ բարձրացնել նրանց գեղագիտական դաստիարակության մակարդակը։ Դրանք են առաջինը, այսպես է կոչվում, Երվանդ Քոչարը վիրտուալ իրականությունում, դրանք հատուկ ակնոցների միջոցով վիրտուալ իրականություն ստեղծող,
երբ կարող են ծանոթանալ Քոչարի եւ կենսագրական մանրամասներին եւ նրա ցուցահանդեսային գործնեությանը։ Հավանաբար այս կովիդյան շրջանում է ստեղծվել այդ ցուցադրությունը։ Մենք շատ 18 թվականից ունեինք այդ ակնոցները, 19-ին արդեն իրենք լրիվ գործարկվեցին, 20 թվականի փետրվարին արեցինք շնորհանդեսը փետրվար ամսին եւ սկսվեց կովիդը։ Այսպես է եղել նախապատրաստական արեցինք ու հիմա ողջ թափով իհարկե ովքեր այցելում են, նրանք վիճակ են տեսնելու, հնարավորություն կա տեսնելու, եւ ամենակարևոր հատկությունը այդ վիրտուալ իրականության նաեւ հնարավորություն է ստեղծվում տեսնել Քոչարի թանգարանում ցուցադրվող ստեղծագործությունները, նրանք, որոնք պահվում են այլ մասնավոր հավաքածուներում կամ աշխարհի այլ թանգարաններում են ներկայացված։ Նաև ժամանցային ծրագիր նույնպես կա, այսինքն թանգարան այցելելով կարող են բացահայտել։ Երկրորդ ծրագիրը, որ մենք իրականացրեցինք հենց COVID-ի օրերին, այսինքն այդ դրամաշնորը գրվեց այդ օրերին, բայց ինքը իրականություն դարձավ 20 թվականի նոյեմբեր ամսից, երբ ոչ թե վիրտուալ, այլ ինտերնետային հարթակում հնարավոր դարձավ, ուրեմն ավելացված իրականության մեջ տեսնել Քոչարի մոնումենտալ քանդակները և անգլերեն և հայերեն լեզուներով լսել դրանց ստեղծագործական պատմությունից հատվածներ, մեկնաբանություններ, տեղ-տեղ հնչում է նաև Քոչարի ձայնը։ Դրանք հիմնականում ուղված էին ներկայացնելու այդ քանդակների բացի ստեղծագործական պատմությունից նաև որոշ խորհրդանիշեր եւ այն падգամներ, որ Քոչարը դրանց մեջ տեղադրել է։ Եվ ասեմ, որ արդեն այս տարվա ապրիլից այդ նույն ծրագիրը արդեն հասանելի է ոչ միայն ինտերնետային հարթակում, այլ նաև տեղադրված է մեր այդ վիրտուալ իրականության ծրագրի մեջ, այսինքն թանգարանը նույնպես թանգարանից կարող են հայտնվել Քոչարյան քանդակների մոտ եւ լսել դրանց ստեղծման պատմություններ։ Բոլոր այդ ծրագրերը իրապես կարող են այլընտրանքային կրթության հնարավորություն լինել երիտասարդների համար, եւ ինչպես հիմա Եվրոպայում է ընդունված եւ պոպուլյար ասել, էմոցիոնալ կրթության հնարավորություն կարող են լինել երիտասարդների համար։ Ամեն դեպքում մենք կարծում ենք, որ թանգարան այցելությունը դա բացառիկ մի երևույթ է եւ դա երբեք չի կարելի փոխարինել իսկապես ընթերցանությամբ կամ հեռուստահաղորդում դիտելով կամ համացանցում ճանապարհորդելով, այսինքն միայն թանգարան այցելելով կբացահայտվեն ուշակութային ժառանգությունը, որ ներկայացվում է այնտեղ։ Եվ մենք իհարկե փորձում ենք այսօրվա պահանջներին համահունչ, դարի պահանջներին համահունչ իրականացնել ցուցադրություն կամ կազմակերպել մեր կրթական ծրագրերը, որոնք միտված կլինեն հենց հիմնականում մեր ցուցադրությունները այդպես մի տուն ունեն, ներկայացնել Քոչարի բացառակությունը եւ միևնույն ժամանակ նրա արդիականությունը։ Իսկ որքան հաճախ եք էքսպոզիցիոն փոփոխություններ ունենում։ Դե սովորաբար 3-4 նոր ցուցադրություն տարեկան ունենում ենք։ Այդ գործընթացը ձեզ գրավում է հենց այդ փոփոխությունների որպես թանգարանի տնօրեն։ Գիտեք, կարող եմ այսպես ասել, որ այսօր աշխարհում շատ ընդունված է այդ նոր տենդենսը, կամ ուղղակի ինքը շատ նոր չի, բայց ընդունված է արդեն այդ ձևաչափը, երբ ցուցադրությունները կազմակերպվում են, որ դառնում են ասես ցուցահանդես ստեղծագործություն կամ ցուցահանդես այդ շարժան իրադարձություն կամ ցուցահանդես հետազոտություն, այդ բոլոր այս գաղափարների միաժամանակի համադրությամբ, եւ դա է շատ գրավիչ այսօրվա այցելուներին։ Եվ այդ նույն մտեցումը մենք փորձում ենք կիրառել եւ հիմա մեր ցուցադրությունները կազմակերպելիս, եւ հենց այս օրերին մեզ մոտ ընթանում է մի շատ յուրահատուկ ցուցահանդես, որ մենք ներկայացրեցինք նաեւ թանգարանային գիշերմիջոցառմանը, բայց նաեւ իրեն այսպես երկարացրեցինք մինչեւ Մայստրո Ծննդյան 122-ամյակը, որ նշվեց 15-ին, եւ հասանելի է մեր հանրությանը մինչեւ հուլիսի 15-ը։ Այդ ցուցահանդեսը կոչվում է Քոչարյան գծի մոգական փոխհատումները եւ նվիրված է Քոչարի Փարիզում ստեղծած սեղմումով, սեղման տեխնիկայով ստեղծած գրաֆիկ աշխատանքներին, որոնք շատ յուրահատուկ են, ստեղծված են ձեռքի մեկ շարժումով, սահուն, ազատ, առանց նախնական նորվանկարի, եւ Քոչարը ասես դրոշմել է ուրվապատկերներն ու ֆիգուրները հատուկ գործիքներով, հատուկ մշակված թղթի վրա, եւ քանի որ կարող էր նկարել թղթի երկու կողմերից, արդյունքում ստացվում էին այդպես ռելիեֆային տարածական կոմպոզիցիաներ, բայց թղթի հարթության վրա։
Որքանով տեղյակ եմ, նաև ցուցադրությունը համեմված էր, եթե կարելի այդպես ասել, նաև երաժշտության, երաժշտությամբ, տեսաֆիլմերով, նաև բեմադրություն ցուցադրությամբ եւ ինստալյացիաներով։ Կարելի ասել, որ սա նույնպես ինչ որտեղ դարի պահանջն է, դարի միտումն է եւ կա առհասարակ ժամանակակից թանգարաններում միտում չբավարարվել միայն ցուցանմուշներով, գործարքել հավելյալ միջոցներ, որպեսզի նոր հանդիսական բերել։ Գիտեք, այսօր աշխարհում իրավամբ տարածված է, այսինքն շատ 20-րդ դարում տրանսֆորմացվել է այսպես արվեստի ստեղծագործություն հասկացությունը, բավական ընդլայնվել են դրա ընկալման սահմանները, նաև կարող եմ ասել, որ ինչ-որտեղ ձուլվել են արվեստի տարբեր տեսակների միջև սահմանները, եւ այսօր այդպիսի մի իրավիճակ է առաջացել արվեստագետի եւ այցելուի միջև, որ արվեստի ստեղծագործություն կարող է ծնվել հենց ցուցադրման վայրում։ Եվ այդ նկարիչները այսօր փորձում են իրականացնել շատ անսովոր տեկուս ժամանակավոր ինստալյացիաներ, որոնք իսկապես կընդլայնեն մեր պատկերացումները արվեստի ստեղծագործության մասին եւ կփորձեն հնարավորինս հասանելի դարձնել յուրաքանչյուրին իրենց ասելիքը։ Մենք համենայն դեպս փորձել ենք մեր նպատակներ ոչ միայն այցելու ներգրավելը, դա իհարկե էլի թանգարանային գործառույթ է, հնարավորինս մեծ քանակով այցելուների հրապուրելու, բայց մեր նպատակն էր նաև մեր այցելուներին այսպես հասցնել Քոչարյան ստեղծագործությունների այդ ինտելեկտուալ բովանդակությունը եւ անպայման նրանց ստիպել զգալ այդ ստեղծագործությունների ֆիլոսոփայական իմաստները։ Այս դրա համար անհրաժեշտ էին տարբեր գործիքներ, որոնք ներազդում են մեր այցելուի ողջ քաղաքական համակարգի վրա, եւ արդյունքում եղավ երբ հատուկ ընտրված երաժշտություն եւ անիմացիաներ եւ այդ լուսային ինստալյացիաները ստեղծվեցին, եւ այդ ամբողջ ցուցադրությունը ինքը դարձավ մի բեմականացված ներկայացում։ Այսքանով շատ յուրահատուկ էր։ Ցուցադրությանը ներկայ էր նաև կրթության, գիտության, մշակույթի և սպորտի փոխնախարար Արախ Զմալյանը, և որքանով տեղեկացա մամուլից, նաև քննարկվել են թանգարանի հետ կապված առաջիկա նախագծեր, նաև փոխգործակցություն արտասահմանյան կազմակերպությունների հետ, եթե կարելի է փակագծեր բացեք։ Ես գիտեք, շատ կուզենայի ունենալ այդ փակագծերը եւ այսօր դրանք ձեզ ներկայացնեի։ Իրականում դրանք դեռևս երազանքների ոլորտում են, բայց մենք հավատում ենք, որ ամենաանհավանական թվացող երազանքն էլ կիրականանա, եւ շատ գնահատելի է այն պահը, որ արդեն եկել է այդ գաղափարի հաստատումը մեր պաշտոնյաների կողմից, մեր քիչ վերին օղակներում, որ արդեն եկել է պահը Քոչարին արժանավույնս աշխարհին ներկայացնելու համար, եւ ինչպես գրել է ժամանակին ֆրանսիացի շատ հայտնի արվեստի քննադատ Վալդեմար Ժորժը դեռևս 66 թվականին, որ եկել է ժամանակը հատուցելու Քոչարին այն պատվո վճարը, որին ինքը արժանի է իրավմամբ։ Ես կարծում եմ, որ այդ ինչպես Քոչարն ինքն էր ասում, ես իմ հույսը ժամանակի վրա, իսկ այդ ժամանակը ոնց որ թե արդեն մոտեցել է եւ արժևորվում է։ Իսկ որքան հաճախ է մեր երկրի ղեկավարությունը առհասարակ այցելում թանգարաններ, առհասարակ արևմուտքում, թե խորհրդային տարիներին կար այդ միտումը, երբ կոմունիստական ղեկավարները պարտադիր այցելում էին տարբեր մշակութային օջախներ, արևմուտքում այսօր միտում այդ կա, օրինակ Ֆրանսիայի վերջին նախագահները բաց չեն թողնում հետաքրքրական ցուցահանդեսներ, եւ դա ինչ որտեղ երկու կարևոր ֆունկցիա է կատարում։ Առաջինը առհասարակ արվեստին մոտ կանգնած լինել, երբ դու քաղաքական գործիչ ես, հավելյալ դիվիդենդներ է բերում այդ քաղաքական գործչին եւ բարձրացնում է նրա վարկանիշը հասարակությունում, մյուս կողմից օրինակ է նաեւ հանրության լայն շերտերի համար։ Այդ տարումով Հայաստանում ասես ինչպիսին է իրավիճակը։ Գիտեք, դու մայ իրավիճակը ես չի, որ պիտի նկարագրեմ, դա տեսանելի է բոլորին եւ դա բոլորը գիտեն։ Ես մենակ կարող եմ ասել, որ մեզ համար թանկ է ցանկացած այցելու, այսպես սկսեմ ասել, քանի որ երբ նրանք կարևոր է, որ նա որոշի այցելել թանգարան, քանի որ դրանից հետո իրենց մոտ ցանկություն է առաջանում թանգարան վերել իրենց հարազատներին, սիրելի մարդկանց, հպարտանալ այն մշակութային ժառանգությամբ, ինչին իրենք արդեն տեղյակ են, և հուսով եմ, որ սա աստիճանաբար կկրթի և կդաստիրակի այն ղեկավարներին և այն պաշտոնյաներին, որոնք արդեն փոքրուց տեղեկացված կլինեն, ինչ հարստություն կա իրենց երկրում,
Եվ այդ այցելությունները չեն գրի արհեստական կամ ինչ-որ ձևական բնույթ, այլ իրավմամբ իրենք ներքուստ կարժևորեն իրենց մշակութային ժառանգությունը, եւ դա կլինի շատ այսպես օրգանական կապ, հա, մշակութի եւ ռեկավարության միջեւ։ Իմ հույսը մի քիչ այդ կարգի կրթության վրա է նառումով, որ աստիճանաբար կկրթվեն այդ ղեկավարները։ Կուզեի խոսեինք այն ցուցանմուշների մասին, որոնք այսօր Հայաստանում չեն։ 20-ական թվականներին, երբ Քոչարը ապրում էր Փարիզում, նա մասնակցում էր ոչ միայն ցուցահանդեսների, որտեղ ներկայացվում էին նաև այլ նկարիչներ, խմբակային ցուցահանդեսների, այլև անհատական ցուցահանդես կամ գուցե ցուցահանդեսներ է ունեցել, որքանով ես կարողացա գտնել այդ ինֆորմացիան, եղել է մի ցուցահանդես, որտեղ ներկայացվել են վարպետի 20 գեղանկար եւ 21 գրաֆիկական աշխատանք, եւ երբ 30-ական թվականներին նա եկավ սկզբում Թիֆլիս, այնուհետև Հայաստան, եզակի աշխատանք աշխատանքներ իր հետ բերեց եւ մեծ քանակությամբ աշխատանքներ մնացին Փարիզում, այնուհետեւ իր կինը անգամ այնտեղ ցուցադրություններ էր Ֆրանսիայում կազմակերպում, այո, ցավոք նա չէր կարող մասնակցել այդ ցուցադրությունների երկաթե վարագույրի պատճառով եւ բավականին դրամատիկ այո պատմություն էր, որն ավարտվեց ցավոք վարպետի կնոջ ինքնասպանությամբ։ Ինչևէ, ինչպեսի ճակատագրի արժանացան այդ աշխատանքները։ Գիտեմ, մեկը պահվում է Ժորժ Պոմպիդուի ցուցասրահում, այո, այլ աշխատանքների մասին ինչ տեղեկություն ունեք։ Ուրեմն ասեմ, որ այդ Փարիզյան 13 տարիներին, որ Քոչարը ապրեց եւ ստեղծագործեց Փարիզում 1923-ից 36 թվականների միջև ընկած ժամանակահատվածում, ինքը բացի որ մասնակցել է բազմաթիվ շատ կարևոր նշանակության խմբակային ցուցահանդեսների, ասենք Պիկասոյի, Միրոյի, Լեժեի, Մատիսի կողքին կամ շատ այլ նշանավոր նկարիչների, ունեցել է նաև այդ 4 տարիների ընթացքում 4 անհատական ցուցահանդես։ Եվ դրանցից մեկը բացված 1928 թվականին Վան Լեեր ցուցասրահում ներկայացրել է նրա միայն տարածական նկարները։ Իսկ Քոչարը, ինչպես գիտենք, հենց տարածական նկարչության հիմնադիրն էր, որն աստեղծեց Փարիզում, եւ այդ առաջին գործերը արել է մոտ 25-26 թվականներին, եւ 28 թվականին բացել է անհատական ցուցահանդեսը, իսկ 36 թվականին ստորագրում է ելի շատ նշանավոր նկարիչների հետ, ինչպիսիք են ասենք Կանդինսկին, Կալդերը, Միրոն, Դելոնեն, Ջուշանը, Մարսել Ջուշանը, ստորագրում է դիմասիոնիզմի մանիֆեստը, որը հենց այդ նորագույն սկզբունքների ազդարարն էր, որ 21-րդ դարում ինչ ուղություններով պետք է զարգանան արվեստի ուղությունները, ինչպիսիք ասենք քրականության ոլորտում, կերպարվեստի կամ քանդակագործության, եւ Քոչարը այդ մանիֆեստում հենց առաջադրում է տարածական նկարչության գաղափարը։ Սա մի այլ շատ խոշոր և ծավալուն թեմա է, որին միտվիթե այսքանով անդրադառնանք, և ասեմ, որ ինքը ծանոթ էր, անոթացել էր այնտեղ մի շատ նշանավոր ցուցասրահի տնօրենի և հավաքորդի հետ, Լյոնս Ռոզենբերգ անունով, ով ներկայացնում էր Քոչարի տարածական նկարները, փորձում էր այնտեղ ավորել տարբեր մասնավոր հավաքածուներում, և իր կոլեկցիայում նույնպես ուներ մեծ թվով տարածական գործերից եւ այլ ստեղծագործություններ Քոչարի։ Ցավոք, երբ նացիստները մտնում են Փարիզ, նրա ամբողջ ցուցասրահը թալանվում է եւ այդ բոլոր գործերը այլևս չգիտենք որտեղ են հայտնվում, միայն այսօր տարբեր աուկցիոններում իհայտ են գալիս այս կամ այն աուկցիոնում Քոչարյան ստեղծագործություններ, կլինեն դրանք նկարներ կամ գեղանկարներ կամ տարածական նկարներ, եւ երբեմն մենք նույնպես բացահայտում ենք այն տարածական նկարները, որ նա ստեղծել է այդ թվականներին։ Ժորժ Պոմպիդուի կենտրոնը ունի այսօր 3 ստեղծագործություն Քոչարից, ոչ միայն 1 տարածանկար, այլև 1 գեղանկար եւ 1 գրաֆիկայի էջ։ Այսքանը։ Եվ շատ կա իհարկե մասնավոր հավաքածուներում, որովհետեւ ինքը իհարկե իր հետ բերեց ոչ ամբողջ իր եւ մտքով չէր անցնում, որ վերադառնում է Հայաստանը միշտ, ինքը ուղղակի շատ կարոտել էր իր հարազատներին, եւ 14 տարի չէր եղել իրենց տանը, եւ մտքով չէր անցնի, որ դա վերջնական
ճանապարհություն պետք է լինի։ Իսկ մասնավոր հավաքորդների հետ համագործակցության եզրեր արդյոք հնարավոր է գտնել եւ ներկայացնել այդ աշխատանքները թեկուս ժամանակավոր նաեւ մեզ մոտ։ Իհարկե այդ մտքերը կան, ունենք, միչեվ այսօր իրականում շատ խնդիր էր, լուրջ խնդիր էր թանգարանի ապահովության խնդիրը, քանի որ այդ կոլեկցիոներները իհարկե իրենց ստեղծագործությունները ունեն շատ թանկ են, թանկ են ոչ միայն իրականում, նաև իրենց համար դժվար է համաձայնվեին տալ ժամանակավոր ցուցադրությունների։ Այսօր քիչ թե շատ այդ տաղավարակի տարիները այդ տարվա ընթացքում մենք խնայված միջոցների հաշվին եւ ի շնորհակալություն մշակույթի նախարարության կարողացանք դրանք ուղղել մեր տեսահսկողական եւ ազդանշանային համակարգերի արդիականացմանը։ Այսօր թանգարանային տարածքը կարծես թե քիչ թե շատ պատրաստ է միջազգային նշանակության ցուցահանդեսներ կամ այլ այդ կոլեկցիոներների հավաքածուները ներկայացնելու համար։ Մենք այդ աղոցամբ իհարկե մտածում ենք եւ հուսով եմ կլինեն նման ցուցահանդեսներ։ Տեսնենք։ Պետք է նշել, որ տարիներ առաջ առաջին դեպքն է եղել, երբ թանգարանը, որքանով գիտեմ, նվիրատվություն ստացավ Վենետիկում ստեղծված վարպետի քանդակներ, Ջորջ Զաքարյանի քանդակը նվիրաբերվեց թանգարանին։ Այո, դա 2015 թվականն էր, բայց ասեմ, շատ ուրախալի էր այդ իրադարձությունը, որովհետև Վենետիկյան շրջանի եզակի ստեղծագործություններից էր այդ քանդակը։ Բայց այդ ամբողջ նվիրաբերման պրոցեսը կանդակի հայտնաբերմամբ, այդ սեփականատիրոջ հետ, այսինքն այդ համնամակագրությամբ եւ միջև բանը հասավ նվիրատվության, դա տևեց մոտ 15 տարի։ Դա շատ գեղեցիկ ու զարմանալի մի պատմություն է, որ սցենարը արդեն կա եւ մենք դա փորձում ենք հիմա ֆիլմի վերածել, որպեսզի այդ ամբողջ պատմությունը իր ողջ գեղեցկությամբ մնա։ Կա զգացողություն, որ այնուամենայնիվ Երվանդ Քոչարը մեզանում գնահատված չէ ըստ արժանվույն, որ դա ի դեպ արտահայտվում է նաև թանգարանի գուցե տարածքի այդպես ընդարձակ չլինելով, որովհետև լինելով թանգարանում ակամայից ամեն անգամ միտք է ցակում, որ այդ ցուցանմուշները այդքան խիտ են ներկայացված, եւ եթե լինեին ավելի ընդարձակ տարածքներ, այդ գեղեցկությունը, այդ ամենը, այո, կարելի էր լիովին այլ կերպ ցուցադրել, այլ կերպ նաև ընկալել։ Գիտեք, ես մի քիչ երևի երկար պատասխանեմ։ Մենք նկատում ենք, որ գիտեք, Քոչարյան ստեղծագործություններում կա մի շատ յուրահատուկ արտահայտչամիջոց, դա իր բազմամասնությունն է։ Եվ ես կարծում եմ, որ դրա համար յուրաքանչյուր ստեղծագործությունում կա շատ խոր իմաստներ, պատգամներ եւ խորհրդանշաններ, որոնք դեռ երկար ժամանակ է մեզնից պահանջվելու, որ դա բացահայտենք եւ իրականում ունակ լինենք իր գաղափարախոսությանը համահունչ ներկայացնելու համար։ Այսօր անընդհատ ստեղծվում են այդ ցուցադրությունները, որոնց ժամանակ ներկայացվում են այդ ինստալացիաները, եւ նոր կոնցեպտուալ նկարիչները փորձում են մեր ուշադրությունը սևեռել համաշխարհային ինչ-որ պրոբլեմի կամ երևույթի վրա։ Եվ կարող ենք նաեւ նշել, որ երբեմն դա արվում է շատ շնորհալի ձևով, երբեմն ոչ այնքան, բայց կարող ենք նշել, որ իդեմս Երվանդ Քոչարի մենք ունենք իրավամբ կոնցեպտուալ մի նկարչի, որը դեռ անցած դարի երոսնական թվականներից մեզ զգուշացրել է, այն ահազանգել է այն ահագնացող տագնապների մասին, որ շուտով տեղի ունենալու մեր մարդկության պատմության մեջ։ Դա ասենք կլինի մարդ-քաղաք հարաբերությունը, երբ այսօր մեգապոլիսներում մարդկանց միայնության ու իզոլացվածության պրոբլեմով, կամ կլինի, ասենք, թե գիտության այդ անմարդկային այսօր բնույթը, որ ամենօրյա գիտական նվաճումները կամ այս տեխնիցիզմի պաշտամունքը մեր բոլոր հոգևոր արժեքները դարձրել են գերնյութական եւ խախտվել է այդ մարդու ներաշխարհի եւ բնության միջև կապը։ Եվ Քոչարի համար յուրաքանչյուր ստեղծագործություն ուղղված է նմանատիպ մի մեծ խնդիր բացահայտելուն կամ դրան։ Նաև համարում ենք իրեն մեր ազգային զարթոնքի ռահվիրաներից մեկը, ես ինչ անդրադարձա նաև Արտան Մամիկոնյանին, քանի որ ինքը այս իր երևանյան ողջ շրջանը նվիրեց այն հերոսներին կամ այն կերպարներին, որոնք մշտապես զորու են լինելու, մշտապես հիշեցնել մեզ մեր պատմությունը,
եւ միշտ բորբոքել այդ ազգային ինքնագիտակցության գրակը։ Եվ իր ողջ ստեղծագործությունները Երևանյան շրջանի, ասենք կլինեն դասասունցի Դավիթը, Կոմիտասի Արցանը, Կոմիտասի դիմանկարը, Ոսկան Երևանցին, շատ այլ ստեղծագործություններ հենց ուղված են այդ մեր պատմության գլխավոր հերոսների վերհանմանը։ Թանգարանի տարածքը իհարկե շատ փոքր է։ Իհարկե մենք չունենք կինոդահլիճ, մենք չունենք գրադարան, մեր այդ չմասնիկը շատ բաների կարող ենք գցել, բայց մենք ունենք Երվանդ Քոչարին, որին պետք է ներկայացնենք ելեմ կրկնում աշխարհին, եւ համարում ենք, որ Հայաստան կարող են գալ, եթե իրեն ստեղծենք այդ մշակութային բրենդը Քոչար անվամբ, Հայաստան կարող են գալ միայն Քոչարի քանդակը տեսնելու ցանկությամբ կամ Քոչարի թանգարան, թեկուզ փոքր թանգարան այցելելու մեծ մղումով, այնպես որ մեր գործառույթը հիմա դա է, չնայած տարածքի սովությանը։ Ձեր ասացի համատեքստում, այսինքն դուք կարծում եք, որ արվեստը որպես ֆենոմեն իրեն սպառել է այս հոմոէկոնոմիկուսի դարաշրջանում, երբ շահույթ չհետապնդող հաստատություններ կամ առհասարակորցողությունները շահույթ չհետապնդող գործողություններ, ինչպիսին է օրինակ թանգարան կամ թատրոն հաճախելը, միշտ չէ, որ առաջնահերթություն է մարդու առօրյայում կամ գուցե մենք ապրում ենք առհասարակ հոմոինֆորմատիկուսի դարաշրջանում, այդ երբ դոմինանտ է համակարգչային մարդը։ Գիտեք, իր գործերում, իր այդ գրվածքներում կա մի նախադասություն, որը այսօրվա մեր ցուցադրությունում նույնպես մենք օգտագործել ենք, շատ համահունչ է ձեր տված արդին, եւ այդ եզրափակվում է մեր ցուցադրությունն այդ խոսքով, որ արվեստը ինքը հոգին է։ Քանի մարդկանց մեջ կա այդ հոգեվորի զգացողությունը, հոգեվորի պահանջը, երբեք ձեր ասած ները չեն լինի ավելորդ, եւ միշտ մարդ արարածը կզգա դրա կարիքը, այսինքն քանի դեռ մարդու մեջ կա աստվածային մարդը, այնքան այդ ամենը կլինի պահանջված։ Հուսով ենք դա երկար կտևի։ Շնորհակալ եմ հարցազրույցի համար։ Ինքել ես էլ շատ հիշեցնեմ, որ այսօր մեր հյուրն էր Երվանդ Քոչարի թանգարանի տնօրեն, ճարտարապետ Կարինե Քոչարը, խոսեցինք Երվանդ Քոչարի արվեստի, նաև թանգարանի առջև ծառացած խնդիրների մասին։ Հաղորդման ավարտին դիտենք անցնող շաբաթ տեղի ունեցած մշակութային իրադարձությունները համառոտ ներկայացնող տեսանյութը, իսկ ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, մինչ գալիք շաբաթօր, ցտեսություն։ Գիտությունների ազգային ակադեմիան նոր նախագահ ունի։ Հունիսի 28-ին ընտրություններ են տեղի ունեցել։ Գիտությունների ազգային ակադեմիայի նախագահը ընտրվել ակադեմիկոս հայ կենսատեխնոլոգիա գիտարտադրական կենտրոնի տնօրեն Աշոտ Սաղյանը։ Հայաստանի կրթության, գիտության, մշակույթի, սպորտի նախարարությունը տեղեկություններ է ներկայացրել Քո արվեստը դպրոցում կրթական մշակութային ծրագրի մասին։ Ծրագիրը մեկնարկել է ապրիլի 30-ին, անցկացվել է 18 հանդիպում։ Արվեստի տարբեր ոլորտների հայտնի ներկայացուցիչներ դպրոցականների հետ հանդիպումների ընթացքում իրենց ներկայացրած ոլորտի մասին են պատմել։ Աղվերանում անցկացվել է ֆրանկոֆոն դպրոց ճամբար։ Հայաստանում ֆրանսերենի ուսուցման դպրոցների աշակերտները մեկ շաբաթ հաղորդակցվել են միայն ֆրանսերեն։ Նրանք մասնակցել են ուսուցողական ինտելեկտուալ սպորտային միջոցառումների։ Սիմֆոնիկ հայ ֆիլմ «Խորագրի ներքո» Հայաստանի պետական սիմֆոնիկ նվագախումբը կինոերաշտություն է ներկայացրել։ Հնչել են ֆիլմերի համար Տիգրան Մանսուրյանի, Արնո Բաբաջանյանի, Ջիվան Տերտադևոսյանի և այլ կոմպոզիտորների գրած գործերը։ Սուրճ Թումանյանի տանը։ Հովհաննես Թումանյանի թանգարանում անցկացվում է Սուրճ Սեր թանգարան ծրագիրը։ Նախագծի նպատակն է մշակութային և թանգարանային հարթակում խոսել սուրճի պատմության, կիրառման, համի ու բույրի մասին։ Սուրճը գրականության մեջ թեմայով բանախոսել են գրականագետներ Հայկան Բարձումյանը, Արքմենիկ Նիկողոսյանը։ Դանիել երաժիշտը ներկայացրել է Բախի «Սուրճի կանտատ» ստեղծագործությունը։ Խաչատուր Աբովյանի թանգարանը հայտարարել է ամառային դպրոցի մեկնարկի մասին։ Մասնակիցները քանաքերի բարձունքում, ականավոր գրողի թանգարանում կմասնակցեն խեցեգործության, երաժշտության, նկարչության, այգեգործության դասընթացների, տեխնիկային ներկայացումներ կբեմադրեն, ազգային և ինտելեկտուալ խաղեր կխաղան։